Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ցավակցություն Բեյրութի մեջ տեղի ունեցած Բայթունի գաբակցությամբ։ Բայթուն Բեյրութի մեջ։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող Աղջակալի գղզին ունի 10,000 դարվա պատմության հետքեր։ Ադրբեջանը գսպարնա Բուրգ Լևալանսի քաղաքապետարանին Շուշիի հետ համագործակցության համար։ Հունաստանը գոչ կնե Թուրքիային վերանայել Լոզանի պայմանագիրը։ Հայ-գերմանական սառցի անցերև Հանովերի մեջ։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը ցավակցություն հայտնել Լիբանանի նախագահ Միշել Աունին Բեյրութի նավահանգիստի մեջ տեղի ունեցած Բայթունի հետևանքով բազմաթիվ զոհերու և ավերածություններու կապակցությամբ, կդերեկացնե նախագահի մամուլի ծառայությունը։ Ցավոք դերեկացա Լիբանանի մայրաքաղաք Բեյրութի մեջ ահարգու Բայթունի մասին, անկեղծ ցավակցություն կհայտնեմ ցեզի և Լիբանանի բարեկամ ժողովրդին տասնյակ մարդկային զոհերու և ավերածություններու կապակցությամբ։ Վստահ եմ, որ Լիբանանի կառավարության կողմից հերնարգված քայլերը թույլ կտան արագորեն վերացնել այս արհավիրքի հետևանքները, կվշտակցենք զոհվածներու հարազատներուն ու մեր ցավորներուն և ողջ Լիբանանի ժողովրդին, կմաղթենք դոգունություն և ոգու արիություն, իսկ դժվարներուն շուտապույտ աբակինում։ Այս ծանր բահին եղբայրական Լիբանանի կողքին են կսվի նախագահ Աբրահամյանի հերակիրին մեջ։ Օգոստոսի 4-ին հզոր Բայթունը ցնցերել Լիբանանի մայրաքաղաք Բեյրութը, ականատեսները տեսանկարահանած են կատարված ու ներկայացուցած են ավերածությունները, որոնք շրջակայքին տեղի ունեցել են։ Տեսանկարահանումը ֆիքսած է հարվածային ալիքը, որը ցնցերը մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող շինությունները։ Այս պայթերությամբ կաղորդվի արնվազն 100 զոհերու ավելի քան 4,000 վիրավորներու մասին, իսկ քաղաքի մի քանի թաղամասեր ամբողջությամբ ավիրված են։ Բայթունը այնքան ուշքին եղած է, որ հավասարազորը 3.5 բալի երկրաշարժին եւս կացվել են նույնիսկ 320 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Գիբրոսի մեջ։ Աղետալի Բայթունի բաճարը 6 տարի շարունակ նավահանգիստի մեջ հսկայական ամինիոմինիտրադի քանակության անբաժանելի կերպով բահբանումը եղել է։ Նշված է, որ Բայթունը դեղի ունեցել է երակցոման աշխատանքներու հետևանքով։ Բեյրութի բնակիչներու դուներու մեծ մասը վնասված է, Լիբանանցիներու մեծ մասը դնդեսական ճգնաժամի պատճառով կուցե և չի կարողանան վերանորոգել իրենց տուները։ Մեկ այլ խնդիր է նաև նավահանգիստի աշխատանքներու խափանումը, որը Լիբանան բարենամթերքի ներգրման հիմնական ուղին է։ Ամոնիումի նիտրատը բավական թունավոր նյութ է և հարց կառաջացնե, որքան է անոր վտանգավորությունը Բայթունեն ետք։ Բեյրութը, որը ժամանակին արևելյան Շվեյցարիայի մայրաքաղաքն էր, այժմ վնասված թունավոր քաղաք է բնակչության համար։ Վերջերս օդեն կատարված նկարահանման արդյունքին Արևմտյան Հայաստանի Աղջակալի գղզին մեջ թիթվեր են նեոլիթյան ժամանակաշրջանին մինչև այսօր հասած չարկմջարդարաբետական կառույցներու փլատակներ։ Գղզին կգտնվի Գարսի և Արդահանի միջև Չլդեր դիջին մեջ։ Գղզին մեջ թերևս պահպանվել են 10,000 դարվա հնության քարե տանիքներով դուներու հետքեր։ Աղջակալի գղզին ամառային եղանակով իր թուրերը բացեր այցելուներու առջև։ Կգնգալվի, որ պատմական քարե տանիքներով դուները կվերցվին պաշտպանության տակ և անոնց շնորհիվ գզարքանա Գարսի և Արդահանի զբոսաշրջությունը։ Ադրբեջանը գսպարնա Բուրգ Լևալանսի քաղաքապետարանին Արցախի Հանրապետության Շուշի քաղաքի հետ գաբեր ունենալու համար։ Սպառնալիքին հետևեր է հարկադիր կատարողներու անակնկալայցը Բուրգ Լևալանսի քաղաքապետարան։ Այսև Ադրբեջանը պաշտոնապես կխնդրե Բուրգ Լևալանսին խզել բոլոր հարաբերությունները Շուշիի հետ, քաղաքը, որու հետ այն քույր քաղաք կհանդիսանա։ Հետևաբար կբնթե, որ քաղաքապետարանեն ընդերված պաշտոնյաներուն արգելվի որևէ առաքելությամբ մեկնիլ Արցախի Հանրապետություն։ Անոնց անհանգստության պատճառը Շուշի քաղաքի հետ կնքված դաշինք է, որը հետևանքով քաղաքապետարանը 2014 թվականի հոկտեմբերին կբահբանե բարեկամական գաբեր Շուշիի հետ և կզարգացնե մշակութային համագործակցությունը։ 1991 թվականին անկախ հռչակված Արցախի և Ադրբեջանի միջև արգա են լարված հարաբերություններ։ Երկու կողմերու միջև պատերազմեն ետք 1994 թվականին հրաթաթարի ռեժիմը սահմանվեցավ, բայց ապրիլյանի վեր նոր ռազմական հարձակում տեղի ունեցավ Ադրբեջանի կողմը։ Բուրգ Լևալանսի քաղաքապետարանին հասցեակրված կոչերը այս թիմակայության բավականին եզակի սարկացումներ են։ Դրոմ են ընդերված մի քանի պաշտոնադարանցեր վերջին օրերուն ուղերձղեր են Լեռնային Ղարաբաղին նախաձեռնությունը, որը ակնհայտորեն կխորացնե Ադրբեջանի անհանգստությունը։ Ֆրանսիայի մեջ Ադրբեջանի թեսպանը կգարձե, որ այս մարտահրավերը ինքնիշխան պետության տարածքային ամբողջականության թեմ։ Ան նշած է, որ մենք չենք կնարհանդուրժել որոշ պաշտոնյաներու գործողությունները իրենց ընտրական բարդավորություններու շրջանակներուն։ Իր հերթին Բուրգ Լևալանսի քաղաքապետ Մերլեն Մուղիերը կգարձե, որ այս ահապեգիչ գործողություն է Ադրբեջանի կողմը։ Ան հավելեր է, որ ինքը լիովին նպատակ ունի պահպանել Շուշիի հետ իր արդոնյալ հարաբերությունները, ինչպես այդ եղեր է, և որ Ադրբեջանը պետք չէ թերաթրե իր բահվածքը։
Թուրքական լրատվամիջոցներուն մեջտեղ կդած բնդումներու համաձայն Հունաստանը գոչով թիմեր է Թուրքիային 2023 թվականի հուլիսի 24-ին ընդառաջ Լոզանի պայմանագիրը վերանայելու գոչով։ Այս մասին կրած է Արմենի Հաբերը։ Ներկայիս Թուրքիայի Հանրապետության սահմանները մեծամասամբ որոշված են Լոզանի պայմանագիրով, որը ստորագրվել է 1923 թվականի հուլիսի 24-ին և որու հարյուրամյա կգլրանա 2023 թվականի հուլիսի 24-ին։ Չնայած Սևրեն ետ Լոզանը կհամարվի թուրքական դիվանագիտության հաղթանակը, սակայն Թուրքիայի ներկայիս իշխանություններու հավանականություններու տեսանկյունեն Լոզանի պայմանագիրով Թուրքիան շարք մտարածքային գորուսներ ունեցել է։ Թուրքիայի Հանրապետության հիմնադիր նախագահ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի առաջ քաշած ազգային ուխտի համաձայն բազմաթիվ տարածքներ, այդ թիվին Գիբրոսը և Էգեյան ծովին մեջ գտնվող շարք մկղզիներ, պետք է ներառեին Թուրքիայի սահմաններուն մեջ, սակայն Լոզանի պայմանագիրով այդ տարածքներու նկատմամբ Թուրքիայի նկարդումները չարդարացան։ Ասկայն ուխտի նախանշած սահմանների իրականություն դարձնելը Թուրքիո ներկայիս իշխանություններու երբեմն քողարկված կերպով իրականացվող քաղաքականության մաս կգազմե։ Հունաստանը մշտապես կքննադատե Թուրքիո վարած այս քաղաքականությունը և կմեղադրե իր ինքնիշխանության նկատմամբ պոտենցկություններ կատարելուն համար։ Դաղանդաշատ դաշնակահարուհի Շողեր Հովեյանը, ով հայ և արևմտաեվրոպական կոմպոզիտորներու ստեղծագործություններու մեկնաբանությունները շատ շուտ հիացուցած են եվրոպացի և հայաստանցի ունգնդիրին։ Օգոստոսի 8-ին ալ Գերմանիայի Հանովեր քաղաքին մեջ կներկայացնե գերմանացի ժամանակակից կոմպոզիտոր Յենս Վիլֆանգի ինքնադիպ ստեղծագործությունները։ Անոն կկատարվին առաջին անգամ Սառցե անցերև ցայնասկավարակի համերգ շնորհանդեսի ժամանակ։ Համավարակի պատճառով Թալիջին մեջ ներկայգլան արավերակույնը 30 ունգնդիր, իսկ հայաստանյան հերուստալիքներեն բացառիկության սկզբունքով համերգի հերարցակման հնարավորություն տված են TV5 հերուստանգերությանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Հովեր երգչախումբի կատարողությամբ ներսես շնորհալու նորահրաշ բսակավոր շարական։ Ես առավական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։